Հունիսի 21-ին երկու շաբթի ուղիղ եթերում իր աշխատանքներն է սկսում ARTN լրատվականը, բարև ձեզ։ Եվ այսպես Հայաստանում արտահերթ խորհրդարանական ընտրությունների արդյունքներին եւ դրանց նշանակությանը թե ներհայաստանյան իրադրության ու թե արտաքին քաղաքականության մարտավարության առումով անդրադարձել են միջազգային մամուլն ու գրեթե բոլոր ամերիկյան լրատվամիջոցներն ու անալիտիկ կենտրոնները։ Նման մասշտաբային անդրադարձ անգամ 44-օրյա պատերազմի ժամանակ չեմ գրանցել։ Ինչևէ, Մեդիալաբը գրում է, որ նման ուշադրությունը պայմանավորված է ոչ թե պարզապես Հայաստանի քաղաքական իրավիճակով, այլ տարածաշրջանում ընթացող կարևորագույն իրադարձություններով, որ ապագայում առևտրային, տնտեսական ու քաղաքական առումով դերային որոշարկում են ունենալու գերտերությունների համար։ Դրան են անդրադարձել The Guardian, Reuters, Washington Post, New York Times, US News, The Vice, Foreign Policy եւ շատ այլ գործակալություններ։ Հայաստան Դաշինքը գլխավորող Ռոբերտ Քոչարյանի ժողովրդի հետ հանդիպումից մի նկարի հրապարակմամբ Al Jazeera-ն գրել է. Քվեաթերթիկներում ընտրության էր ենթակա դեմոկրատիան, ժողովրդավարությունը եւ անվտանգությունը եւ փաստորեն Հայաստանում ժողովրդավարությունը հաղթեց։ Մեծապես ակնկալվում էր ռուսական կողմի ազդեցությունը, որով ընտրամրցապայքարը փորձում էր ներկայացվել ավելի շուտ անձնական ատելության Փաշինյան-Քոչարյան հարաբերության հողի վրա։ Սա շատ կարևոր կետ է, փորձում էին Հայաստանում ժողովրդավարությունն ու անվտանգությունը հակադրել միմյանց, գրում է թերթը։ Ուզում եմ ավելի պարզ բացատրել, թե ինչ է դա նշանակում։ Նիկոլ Փաշինյանը Հայաստանում ամրապնդել է ժողովրդավարական արժեքները, որ արևմուտքից են գալիս, մինչդեռ ժանացել է շատերի մեղադրանքին առ այն, որ չի կարողացել պահպանել ոչ միայն Արցախի ստրատեգիական նշանակության տարածքները, այլև Հայաստանի որոշ սահմանների անվտանգությունը։ Խոսքն այստեղ մասնավորապես իհարկե Սյունիքի մասին է։ Մյուս կողմից մեծապես տարածվում էր այն տեսակետը, որ Հայաստանի երկրորդ նախագահի օրոք Հայաստանում պահպանված էին անվտանգության բոլոր կողմերը, երկիրը հեռու էր սպառնալիքից։ Ուստի 2021-ի հունիսի արտահերթ ընտրությունը ավելի շուտ փորձում էին հակադրել ժողովրդավարությունը, այսինքն դեմոկրատիան և երկրի անվտանգությունը։ Ինչպես անգլերենով են ասում, democracy versus security, դրանք դիտարկելով որպես անհամատեղելի բաներ, ժողովրդին կանգնեցնելով ընտրության առաջ։ Բայց եւ մեծ առավելությամբ, գրում է թերթը, Հայաստանում ժողովրդավարությունը հաղթեց, ժողովուրդն անցյալը չի մոռացել։ New York Times-ը եւս հետաքրքիր ու ուշագրավ մեկնաբանության փոդված է հրապարակել, այն վերնագրելով Հայաստանում արտահերտ ընտրությունը քվեարկություն էր Ղարաբաղի անկախության պայմանագրի համար։ Ինչևէ, դեռևս նախքան ընտրությունները արևմտյան վերլուծաբանները գրեթե միաբերան էին այն հարցում, որ Հայաստանում պետք է իշխանության գան արևմտամետ ուժեր, որոնք կհամակշռեն ռուսամետ կողմնորոշվածությունը արևմտամետի հետ, որպեսզի Հայաստանի համար երեք կարևորագույն կետերում՝ Արցախի ինքնորոշում, սահմանների անվտանգություն եւ գերիների վերադարձ ռուսական կողմից բացի իրենց խոսքն ասեն Եվրոպան եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Նախնական տվյալներով խորհրդարանը կունենա 3 խմբակցություն, 107 պատգամավոր, ազգային ժողովում են լինելու Նիկոլ Փաշինյանի գլխավորած Իմ Քայլը, Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահի գլխավորած Հայաստան ու Սերժ Սարգսյանի Պատիվ ունեմ Դաշինքները եւ ամերիկյան վերլուծաբանների ուշադրությունից չի վրիպել այն, որ Հայաստանի Հանրապետության վարչապետի թեկնածու Փաշինյանը հաղթանակի հետ կապված հայտարարություն անելիս հատուկ շնորհակալություն է հայտնել Ամերիկայի Միացյալ Նահանգներին, Եվրոպական երկրներին, Եվրամիությանը։ Reuters գործակալությունն անգամ մեջբերել է Հայաստանում միջազգային դիտորդների արձանագրությունն առ այն, որ չնայած բևեռացված ներքին քաղաքական դաշտին ու ագրեսիվ հռետորաբանությանը, ընտրություններն արդյունավետ եւ թափանցիկ են անցել։ BBC-ն գրել է. Սա Փաշինյանի անսպասելի հաղթանակն է, ճակերտների մեջ առնելով անսպասելի հաղթանակ արտահայտությունը։ Փորձագետներն այսպիսի արդյունք չէին սպասում։ Փաշինյանի վարկանիշը փլուզվել էր անցյալ տարի Ադրբեջանի հետ պատերազմում կրած պարտությունից հետո։ Մարդիկ չեն ցանկանում նախկին ռեժիմի վերադարձը, եւ Փաշինյանի այսպիսի հաղթանակն արդյունք էր երկիրը 20 տարի ղեկավարած երկու նախկին նախագահների դեմ ընդդիմության։ Խոսքը Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի մասին է, չնայած նրանց անունները BBC-ին չի նշում անվանական տարբերակով։
Ռազմական գործողություններն առաջացրել էին միջազգային հանրության մտահոգությունը, քանի որ հարավային Կովկասի տարածաշրջանը խողովակաշարերի միջանցք է բնական գազն ու նավթը համաշխարհային շուկա հասցնելու համար։ Մոսկվայի դաշնակից Հայաստանն իշ տարածքում ռուսական ռազմակայան է հյուրընկալում, չնայած 2018-ին հակակոռուպցիոն օրակարգով ու փողոցային բողոքի ակցիաների արդյունքում իշխանության եկած Փաշինյանի օրոք այդ հարաբերությունները սառնային Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները։ Տարածաշրջանային մեկ այլ ուժ Թուրքիան անցած տարվա հակամարտությանն աջակցել էր Ադրբեջանին ու մոտիկից բնականաբար հետևում էր հայաստանյան զարգացումներին։ Այդ իսկ պատճառով ես ինքս անձամբ հետևեցի նաև այն արձագանքին, որ հնչել է ադրբեջանական կողմից Փաշինյանի հաղթանակի հանդեպ ադրբեջանական պաշտոնական կայքերում հետաքրքիր մեկնաբանություն կար առ այն, որ Փաշինյանի հաղթանակը արձանագրեց Քոչարյանի հանդեպ, քանի որ հայ ժողովուրդը ոչ ասաց Ադրբեջանի հետ նոր պատերազմին եւ լարվածությանը։ Փաշինյանի ընտրությամբ հայ ժողովուրդը ցույց տվեց, որ կողմ է հարաբերությունների կարգավորմանը Բաքվի ու Անկարայի հետ։ Դա ադրբեջանական կողմի մեկնաբանությունն է։ Դրանով հայ ժողովուրդը ոչ ասաց Ղարաբաղյան կլանին եւ անգամ Մոսկվային։ Փաշինյանի օգտին աշխատեց 15 գերիների վերադարձը ադրբեջանական կողմի Քոչարյանի դեմ նրա հայտարարությունները Շուշիի եւ Հադրութի վերադարձման մասին։ Արտահերտ ընտրությունների արդյունքների հետ կապված Թուրքիայի արտգործ նախարար Չավուշօղլուն է հանդես եկել հայտարարությամբ, առ այն թե հուսով է Փաշինյանը գիտակցում է, որ Հայաստանի համար կարևորագույն գործոններից մեկը հարևանների հետ դրական հարաբերությունների հաստատումն է։ Ինչևէ, Ամերիկյան կենտրոններից վերջին անդրադարձը կանեմ մեզ հայտնի The Vice գործակալությունից։ Փաշինյանի հաղթանակի մեջ երաշխիքները տեսնում Ռուսաստանը, հայտարարում է The Vice-ը։ Դրանով կպահպանվի Մոսկվայի միջնորդությամբ Հայաստանի ու Ադրբեջանի միջև ձեռք բերված կրակը դադարեցնելու համաձայնագիրը։ Ուզում եմ ուշադրություն հրավիրել մի կարևորագույն եւ շատ կոնկրետ հայտարարության մասին, որ դեռևս չի հնչել ոչ հայկական, ոչ էլ ռուսական կողմերի կողմից։ Ամերիկյան լրատվամիջոցը, որպես ապացույց իր խոսքերի, նշել է, որ մոտ ապագայում հայ-ադրբեջանական սահմանի գեղարքունիքի հատվածում ռուս սահմանապահներ են տեղակայվելու ըստ ներքին տեղեկատվության ամերիկյան հետաքնչական գործակալությունների, որից հետո Հայաստանի եւ Ադրբեջանի զինված ուժերը ետ են քաշվել սահմանագծից։ Հոդվածից դուրս հիշեցնեմ, որ դեռ շաբաթներ առաջ Հայաստանի վարչապետ Փաշինյանն էր առաջարկել զորքերը հայելային տարբերակով ետ քաշել սահմանից եւ այնտեղ միջազգային դիտորդներ տեղակայել։ Արդեն այստեղ խոսքը բնականաբար ռուս զորքերի մասին է։ The Vice-ը մեկնաբանում է սա այն կերպ, որ քանի որ Շուշիի պայմանագրի, ինչպես իրենք են ասում, Շուշայի պայմանագրի շրջանակում Թուրքիան հայտարարել էր Ադրբեջանում թուրքական ռազմաբազայի ստեղծման հեռանկարի եւ հավանականության մասին, այս պարագայում պարզապես Ռուսաստանը շտապում է քայլեր ձեռնարկել։ Եվ ներամերիկյան տեղական լրահոսից այսօր Սպիտակ տնից հայտարարություն է հնչել այն մասին, որ Սպիտակ տունը նախատեսում է վերջ դնել միգրանտ ընտանիքների արտաքսմանը ԱՄՆ Մեքսիկո սահմանից, խոսքը այսինքն երկրի հարավային սահմանի մասին է, մինչև հուլիսի 31-ը։ Նախքան բուն լրատվության այս մանրամասներին անցնելը, ցանկանում եմ մի շատ կարևոր հրապարակում անել իմիգրացիոն դաշտի հետ կապված բոլոր այն նախագծերը, որի մասին խոսվում է ERTN-ի լրատվության շրջանակներում եւ խոսվում է այն մասին, որ դա դեռևս նախագիծ է, դա նշանակում է, որ դա գտնվում է օրենսդիրների հայեցողության եւ դիտարկման ներքո, նախ ստորին պալատի, ապա վերին պալատի եւ հետո հաջորդիվ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենի, իսկ դա նշանակում է, որ նախագիծը դեռևս օրենք չի դարձել, դա դեռևս դիտարկման փուլում է, ինչպես եւ դեռևս դիտարկման փուլում է Սպիտակ տան այս հրապարակումը, որին ի դեպ նշեմ կողմ են շատ կոնգրեսականներ, այսինքն մեծ հավանականությամբ նախագիծը կհաստատվի, բայց դեռևս նախագիծ է։ Եվ այսպես, մինչև հուլիսի 31-ը Ջո Բայդենը նախատեսում է վերջ դնել Թրամփի օրոք ստեղծված հանրային առողջապահականային կարգին, ըստ որի ԱՄՆ Մեքսիկո սահմանից միգրանտ ընտանիքները պետք է ետ ուղարկվեն Մեքսիկո։ Դա արվել էր իհարկե կորոնավիրուսի համաճարակի պայմաններում, երկիրը ավելի մեծ քանակով համաճարակային վտանգից պաշտպանելու համար, Title 42 կամ Հոդված 42 իմիգրացիոն օրենքի ներքո էր դա արված, և Ջո Բայդենը արդեն իսկ նախատեսում է հնարավորություն տալ հազարավոր մարդկանց մուտք գործել Ամերիկայի Միացյալ Նահանգներ, հատկապես դրանով,
դրանից կօգտվեն երեխաները, քանի որ երեխաներին անչափահասներին թույլ էին տալիս Ամերիկայի Միացյալ Նահանգներից ներս եւ հանձնում խնամակալ մարմիններին կամ խնամակալներին, եթե այդպիսիք կային որպես բարեկամներ ԱՄՆ սահմանի ներսում, այս պարագայում արդեն երեխաները ծնողներից չեն առանձնացվի, չեն զատվի, չեն բաժանվի եւ ընտանիքների հետ միասին մուտք գործեն Ամերիկայի Միացյալ Նահանգների տարածք։ Իդեպ դրանից հետո անմիջապես դատարանը, ինչպես ասվել էր, շատ կարճ ժամանակում պետք է որոշում կայացնի, թե ինչպիսին է լինելու իմիգրացիոն հայտի կարգավիճակը, կդիտարկվի, թե կմերժվի այն։ Եվ այսպես Ամերիկայի Միացյալ Նահանգները նախատեսում է ընդլայնել ճամփորդական սահմանափակումները Կանադա եւ Մեքսիկո կապված սահմանների հետ մինչեւ հուլիսի 21-ը։ Դրա հետ կապված նշենք, որ օթային ճանապարհը արդեն իսկ բաց էր, բայց ցամաքային ճանապարհը նախատեսվում է, ինչպես ասացի, մինչեւ հուլիսի 21-ը փակ պահել, կրկին պայմանավորված կորոնավիրուսի վարակագիրների աճով։ Այս անգամ պայմանավորված իհարկե Կանադայից եկող հայտարարության հետ, այս երկու շաբթի, այսինքն այսօր հունիսի 21-ին լրանում էր վերջնաժամ կետը, Կանադայի եւ Մեքսիկոյի ցամաքային սահմանները Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ պետք է բացվեին, բայց 30 օրվա հետաձգման պլան է հայտարարել, ինչպես տեսանք, Ամերիկայի Միացյալ Նահանգների կառավարությունը։ Հաջորդիվ կցանկանայի խոսել Child Tax Credit կամ երեխաների հարկային կրեդիտի մասին, իդեպ պայմանավորված հարկային կրեդիտի աջակցության ծրագրի ընդլայնման հետ։ Այսօր ԱՄՆ կառավարությունը հրապարակել է, որ օրը նշանավորում է որպես երեխաներին հավելյալ պետական աջակցություն տրամադրելու գիտակցման օր կամ Child Tax Credit Awareness Day, եւ սա իհարկե ԱՄՆ պատմության մեջ առաջին անգամ է, երբ նշանավորվում է այս օրը, քանի որ շատ կարճ ժամանակ անց, արդեն հուլիսի 15-ից սկսած, առաջին վճարները երեխաների հետ կապված կսկսեն ուղղվել իրենց հասցեատերերին, ծրագրից հնարավորություն կունենա օգտվելու 39 միլիոն ամերիկացի ընտանիք, խոսքը ոչ թե անհատների, այլ ընտանիքների մասին է, ինչպես ասացի, հուլիսի կեսից արդեն $300 կստանան մինչև 6 տարեկան երեխաները, ամսական $250, 6-ից մինչև 17 տարեկանները, 17 տարեկանները այդ թվում ներառյալ։ Նշեմ, որ մեկ պորտալ արդեն իսկ IRS-ը բացել է, համապատասխան հղումը իհարկե կգտնեք տեսանյութին կից։ Ուշադրություն, այս պորտալը բոլոր այն ծնողների համար է, որոնք 2020 եւ 2019 հաշվետու տարիներին չեն հաշվարկել իրենց հարկերը եւ բնականաբար IRS-ը իրենց տվյալ չունի։ Այս ընտանիքները այս գործիքի միջոցով IRS-ի պաշտոնական կայքում է, ուրիշ ոչ մի տեղ պետք չէ ձեր տվյալները ներբեռնել։ Այս պորտալի միջոցով հնարավորություն կունենաք տեղեկացնել IRS-ին, թե քանի երեխա ունեք եւ եթե անգամ նոր երեխա է հայտնվել ընտանիքում։ Ընդհանուր տեղեկատվության համար պետք է այցելել irs.gov/childtaxcredit2021, այսինքն 2021։ Հղումը կգտնեք տեսանյութին կից։ Այս պահին կցանկանայի ներկայացնել դժբախտ պատահարի մի միջադեպ, պայմանավորված Կալիֆոռնիա բնակ ամերիկացի ուսանողի հետ։ Հայտարարվել է, որ Ռուսաստանում 34-ամյա Քաթերին Սերոյի մարմինն է հայտնաբերվել դանակի հարվածներով Մոսկվայից 250 մղոն հեռավորության վրա։ 34-ամյա կինը մեկնել է Ռուսաստան ուսումը շարունակելու համար։ Վերջին հաղորդագրությունն ուղղված է եղել նրա մորը, որը բնակվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Կալիֆոռնիայում մասնավորապես։ Նա իր մորը ահազանգել է այն բանի հետ կապված, որ անծանոթ եւ շատ կասկածելի արտաքնով տղամարդու հետ գտնվում է ավտոմեքենայում եւ անգամ վախ ունի, որ կարող են իրեն առևանգել, եւ այսպես, ինչպես ասացինք, նրա մարմինը գտել են եւ հեղինակը միջադեպի եւս ձերբակալված է, եւ եթե մեղադրանքը հաստատվի, տղամարդը ցմահ ազատազրկման կդատապարտվի։ Շատ արագ նշենք, որ Hollywood Stars-ը LAUSD կամ Los Angeles-ի դպրոցային խորհրդի հետ նախատեսում է նոր ակադեմիա հիմնել, Film and Television, ֆիլմի եւ հեռուստատեսության արտադրության դպրոց, որը հնարավորություն կտա իրականում ցածր եկամուտ ունեցող ընտանիքներին օգտվել այս առավելությունից, 9-ից 10-րդ դասարանի արդեն իսկ երեխաները ավագ դպրոցի հնարավորություն կունենան բավականին սուբսիդավորված տարբերակով ուսում ստանալ այս քոլեջում, որտեղ իդեպ դրա իրագործման համար ներառված են նաև շատ աստղեր եւ ֆինանսական աջակցություն են իրենց ցուցաբերել դպրոցի հետ կապված, ինչը հիրավի շատ դրական տեղեկատվություն է կրթության ոլորտից։
Կալիֆոռնիան նախատեսում է հարգելիներ հունիսի 30-ին վարձակալների իրավունքների պաշտպանության ժամկետը երկարաձգել ևս 30 օրով, դեռևս նախատեսում է չի երկարաձգվել ֆեդերալ ժամկետը վարձակալների իրավունքների պաշտպանության կրկին հունիսի 31-ն է, ֆեդերալ մարմինը չի երկարաձգելու, բայց Կալիֆոռնիան նախատեսում է շարունակել ևս 30 օրով պահպանել բնակվարձով բնակվողների իրավունքները, եթե նրանք հնարավորություն չեն ունեցել իրենց վարձավճարները վճարելու և վտարման վտանգի առաջ են կանգնած։ Վաղը արդեն առավել մանրամասն խոսելու եմ այն մասին, թե EDD գործազրկության նպաստների հետ կապված ինչ պետք է անել հուլիսի 11-ից սկսած, որպեսի մինչև սեպտեմբերի 6-ը կարողանաք ստանալ ինչպես նահանգից ձեր աջակցությունը, այնպես էլ ֆեդերալ մարմնի շաբաթական 300-ական դոլարի աջակցությունը։ Այսքանն ենք նախատեսել տեղական լրահոսից այս պահի համար, շնորհակալություն եմ հայտնում The V Company-ին մեզ եթերի հնարավորություն ընձեռելու համար, առողջ եղեք, կհանդիպենք ավելի ուշ։